միազգային վիճակագրական ծառայության փոխանցմամբ երկրում ապրանքների գները թեթևակիորեն ավելացել են։ Նախորդ տարվա համեմատ 2023 թվականի հուլիսին տարեկան գնաճը ծառայության տվյալներով կազմել է 0.3%։ Տարեկան գնաճի վրա ազդել են հետևյալ խմբերի գների փոփոխությունները. բնակարան, ջուր, էլեկտրաէներգիա, գազ, ալկոհոլային խմիչքներ, ծխախոտ, տրանսպորտ, առողջապահական ծառայություններ։ Վրաստանում 5G տեխնոլոգիաների ներդրման գործընթացը սկսվում է, սակայն հաղորդակցության հանձնաժողովի հայտարարած աջուրդին կմասնակցի միայն Վրաստանում գործող Selfie Mobile բջջային օպերատորը։ Սկզբնական փուլում 5G ինտերնետից կկարողանան օգտվել միայն Selfie-ի օգտատերերը։ Ըստ Բերիշվիլիի, Selfie-ի օգտատերերը ծառայության բարելավման առաջին արդյունքները կզգան մինչև տարեվերջ։ Վրաստանի Ռաճայի մարզի Օնիի մունիցիպալիտետի Շովի հանգստավայրում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ օգոստոսի 7-ը Վրաստանում սգհոր է հայտարարվել։ Վրաստանի ազգային բանկի տվյալներով այս տարվա հունիսին Վրաստանը միջազգային զբոսաշրջությունից ստացել է 395.1 միլիոն դոլար, ինչը 31%-ով ավելի է նախորդ տարվա համապատասխան ժամանակաշրջանի համեմատ և 16%-ով գերազանցում է նախահամաճարակային ժամանակ հատվածը։ Երկրների եկամուտների առումով հունիս ամսվա եկամուտով առաջատարը Ռուսաստանն է, երկրորդ տեղը զբաղեցնում է Թուրքիան, երրորդը Եվրամիության երկրներն են, չորրորդն Իսրայելն է, հինգերորդը Ուկրաինան, վեցերորդ տեղում Հայաստանն է։